16 խորամանկ հոգեբանական հնարք, որ պետք կգան բոլորին։ Հաճախ ձեր պահվածքը ենթագիտակցական մակարդակում ազդում է նաև այլ մարդկանց խոսքերի ու գործողությունների վրա, թեև այդ ազդեցության մասին դուք կարող եք նույնիսկ չկռահել։ Այս հետաքրքիր ու փոքր-ինչ խորամանկ հոգեբանական հնարքները կարող են շատ բան բացահայտել ձեզ համար։ Առաջարկում ենք կիրառել դրանք և համոզվել սեփական փորձի վրա։ Մինչ հոլովակին անցնելը կխնդրեի բաժանորդագրվեք, եթե դեռ բաժանորդագրված չեք, և սեղմեք լայք։ Երբ ծիծաղում են մի խումբ մարդիկ, ապա յուրաքանչյուրը ենթագիտակցորեն նայում է այն մարդուն, ում ամենից շատ է համակրում, կամ այն մարդուն, ում նա կցանկանար համարել իրեն մոտ մարդ։ Եթե դուք լարված ու հուզված եք, բայց ստիպված եք ինչ-որ կարևոր ու պատասխանատու գործ անել, ապա մաստակ ծամեք կամ ինչ-որ բան կերեք։ Քանի որ սննդի ընդունման գործընթացը ենթագիտակցորեն ասոցացվում է ապահովության զգացողության հետ, չէ՞ որ եթե մենք ուտում ենք, ապա մեզ որևէ բան չի սպառնում այդ պահին։ Այդպես դուք կկարողանաք հանգստանալ և կենտրոնանալ գործի վրա։ Եթե ինչ-որ մեկը գոռում է ձեզ վրա, պահպանեք հանգստություն։ Հնարավոր է այդպես դուք էլ ավելի զարյացնել ձեր զրուցակցին, սակայն հետագայում նա մեղքի ուժեղ զգացում կապրի իր պահվածքի համար։ Եթե ձեր զրուցակցի պատասխանը ձեզ չի բավարարում, կամ դուք զգում եք, որ այն լիարժեք չէ, հարցը նորից մի տվեք, պարզապես ուշադիր նայեք այդ մարդու աչքերին և նա ստիպված կլինի զրույցը շարունակել այդ թեմայով։ Պարզվում է ոչ միայն հույզերն են ազդում մեր դիմախաղի վրա, այլև հակառակը, այնպես որ եթե ուզում եք ձեզ երջանիկ զգալ, ժպտացեք, որքան հնարավոր է շատ։ Արդյունքում դուք կսկսեք ժպտալ միանգամայն անկեղծորեն։ Հավականաչափ հետաքրքիր տեղեկատվություն կարող եք ձեզ համար քաղել, ուշադրություն դարձնելով զրուցակցի ոտքերի դիրքին։ Եթե նրա կոշիկները քիթ հնայում են ձեր նստած դիրքին հակառակ, ապա նշանակում է մարդը ուզում է հնարավորինս արագ վերջացնել խոսակցությունը։ Եթե դա հնարավոր է, փորձեք նախադասությունը չսկսել, ես կարծում եմ, ինձ թվում է, բարերով։ Ձեր խոսքը արդեն ինձ ենթադրում է, որ դուք ձեր կարծիքն եք արտահայտում, բայց այդ բարերը շեշտում են ձեր անինքնավստահությունը։ Կարևոր հարցազրույցից առաջ փորձեք պատկերացնել, որ այդ հարցազրույցավարը ձեր վաղեմի ու լավ ընկերն է։ Նախ այդպես դուք ձեզ ավելի ազատ կզգաք ու ավելի քիչ կհուզվեք, և հետո ձեր հանգստությունը կփոխանցվի նաև զրուցակցին։ Եթե դուք փորձեք անկեղծ ուրախություն ցույց տալ ինչ-որ մեկի հետ հանդիպման ժամանակ, ապա հաջորդ հանդիպման ժամանակ այլ մարդ ինքն էլ կուրախանա ձեզ տեսնելով։ Մարդիկ հակված են զիջել համաձայնել փոքր բաների դեպքում, եթե արդեն մերժել են ձեզ ինչ-որ մեծ բանում։ Ստրեսային իրավիճակների ֆիզիոլոգիական արտահայտությունները շատ առումներով նման են բուրըն ուրախության և ոգևորության նշաններին, ծանր շնչառություն, արագ սրտխփոց և այլն։ Եթե դուք կարողանաք ստրեսային իրավիճակին նայել իբրև մարտահրավեր, ապա ստրեսի բացասական ազդեցությունը գրեթե կչեզոքանա և դուք կկարողանաք կառավարել իրավիճակը։ Հաճախ մարդիկ չեն տարբերում սովորական ինքնավստահությունը գործից իսկապես գլուխ հանելուց։ Եթե դուք ձեր արտաքին տեսքով ցույց տաք, որ վստահ եք ձեր գործողություններում, ապա մարդիկ կձգտեն հետևել ձեզ։ Եթե դուք հաճախ եք աշխատում մարդկանց հետ, ապա ձեր հետևում հայելի դրեք։ Շատ հաճախորդներ իրենց նշանակալիորեն ավելի զուսպ և քաղաքավարի կպահեն, չէ՞ որ ոչ ոք չի ուզում ինքն իրեն տեսնել չար ու նյարդային վիճակում։ Եթե ժողովի ժամանակ դուք սպասում եք ուժեղ քննադատության ձեր հասցեին, նստեք անմիջապես այն մարդու կողքին, ով ձեզ քննադատելու է։ Դա կփափկեցնի նրան և նա չի կարողանա այնպիսի պորտկումով ու հարցակողական խոսել ձեզ հետ, որով կխոսեր, եթե նստած լիներ ձեզնից որոշակի հեռավորության վրա։ Առաջին ժամադրության ժամանակ հրավիրեք մարդուն իսկական հետաքրքիր, ուրախ մի վայր, քանի որ հետագայում այն դրական հույզերը, որ նա ապրել է այդտեղում, միշտ կասոցացվեն ձեզ հետ։ Ծանոթության ժամանակ փորձեք անպայման ուշադրություն դարձնել զրուցակցի աչքերի գույնին։ Փոքրինչ երկարաձգված տեսողական կոնտակտի շնորհիվ դուք ավելի մեծ փոխադարձ համակրանք կզգաք։